Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով բարև ձեզ։ Եվ այսպես Ստեփան Ավանի քաղաքապետարանում այսօր տեղի է ունեցել հերթական աշխատանքային խորհրդակցությունը, որն անցկացրել է քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը, վերջինս ենթականներին նոր հանձնարարականներ տալուց զատ նաև հետաքրքրվել է կատարված աշխատանքներով։ Ինչպես միշտ անդրադարձ է կատարվել սեփական եկամուտների հավաքագրմանը, քաղաքապետը համապատասխան բաժնի աշխատակիցներին հանձնարարել է ամեն բան անել, որպեսզի ամսվա պլանը կատարվի 100%-ով. Շարունակում ենք, անցած շաբաթ նշվեց բուժաշխատողի օրը, քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանի կողմից անակնկալի եկան Ստեփան Ավանի բժշկական հաստատությունների ներկայացուցիչները, մանրամասները ռեպորտաժում։ Ստեփան Ավանի բժշկական կենտրոնը շարունակում է վստահորեն իրականացնել իր առջև դրված խնդիրները, հասարակությանը մատուցելով առողջապահական որակյալ ծառայություններ։ Մենք բարձրանք գնահատում կենտրոնի բոլոր ներկայացուցիչների անձնվեր աշխատանքը և հայտնում մեր շնորհակալությունը։ Բոլորիդ մաղթում եմ հաջողություններ և մեծ ձեռքբերումներ։ Ստեփան Ավանի քաղաքապետի կողմից Ստեփան Ավանի բժշկական կենտրոնին տրվող շնորհակալագրում քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը հենց այս խոսքերով է գնահատում աշխատանքն ու վստահեցնում բուժաշխատողները իրենց խնդիր ների հետ մենակ չեն, իսկ նրանց հաջողությունները բոլորինս են։ Բուժաշխատողի օրը բացի շնորհակալագրից Ստեփան Ավանի հիվանդանոցի և պոլիկլինիկայի աշխատակիցները նաև խորհրդանշական անակնկալի են արժանանում քաղաքապետի կողմից։ Առաջին կանգառը հիվանդանոցն է, այստեղ Ստեփան Ավանցիներին ու տարածաշրջանի բնակչությանը առողջապահական ծառայություններ մատուցող բուժաշխատողները իրենց մասնագիտական տոնին էլ աշխատանքի են։ Շնորհավորանքներ ընդունելու ժամանակ հասկանալի պատճառներով ոչ բոլորը գտան, բայց բաժակ բարձրացվում է բոլորի համար, գլխավոր ցանկությունն է, որ առողջ հասարակություն ունենանք։ Սիրիայից եմ եկել այստեղ, արդեն երրորդ տարին է, որ աշխատում եմ, այս ձեր կազմակերպած այս շնորհավորանքը, որ արժանացրեցիք մեզ, պարտավորեցնում է, որ մենք էլ ավելի լավ աշխատենք և ավելի լավ սպասարկենք մեր ժողովրդին։ Ես շատ եմ սիրում իմ մասնագիտությունը, մանկուց երազել եմ դառնալ բժիշկ և շատ եմ սիրում բոլոր բժիշկներին, շատ հարգում եմ բոլոր բժիշկներին և խոնարհվում եմ բժիշկների առաջ։ Դա այն մասնագիտությունն է, որը պահանջում է շատ էներգիա, պետք է անձնազոհ լինես և նվիրվես այդ մասնագիտությանը, այլ դեպքում հնարավոր չէ լավ բժիշկ լինել։ Շատ եմ սիրում և ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, որոնց հետ մենք անց ենք կացնում մեր ամբողջ, կարելի ասել, կյանքը։ Հյուրերի էին սպասում նաև Ստեփան Ավանի պոլիկլինիկայում, որը բժշկական կենտրոնի մաս է կազմում։ Այստեղ ևս քաղաքապետարանից Մարինե Վահրամյանը Միքայել Ղարաքեշյանի շնորհավորանքն է փոխանցում օրվա հերոսներին, նախ մտածում են խորհրդանշական տորթը որտեղից կտրել, հետո նորից բաժակ են բարձրացնում հաջողության համար, ու մեկը մյուսին ասում՝ շնորհավոր բուժաշխատողի օր։ Հարգելի կոլեգաներ, ի սրտե ես շնորհավորում եմ բուժաշխատողի տոնի կապակցությամբ, ցանկանում եմ քաջ առողջություն։ Շնորհակալություն ենք հայտնում քաղաքապետին իր այն ցանկությունների համար, իր բարեհոգի վերաբերմունքի համար։ Շնորհակալություն և ցանկանում ենք մեր կոլեկտիվին քաջ առողջություն, երջանկություն և համերաշ աշխատանք։ Дорогие коллеги, спасибо, что вы избрали профессию врача. Ստեփան Ավանի բժշկական կենտրոնի տնօրեն Ռոբերտ Կոծինյանն ասում է, որ թե պոլիկլինիկայի և թե հիվանդանոցի խնդիրները մշտապես քաղաքապետարանի ուշադրության կենտրոնում են, բայց մասնագիտական տոնին նման անակնկալը անսպասելի էր։ Տպավորիչ անակնկալեր, կարծում եմ, մեր անձնակազմն էլ բավականին տպավորված էր այս անակնկալից։ Շնորհավորանքս մեր բոլոր աշխատակիցներին, ինչպես նաև մեր բոլոր կոլեգաներին, թող լինեն երջանիկ և առողջ։ Ցանկանում եմ առաջին հերթին առողջություն։ Ստեփան Ավանի քաղաքապետի կողմից անակնկալ նաև Մելանիա Սարուխանյանի համարով, մոտ 30 տարի աշխատել է Ստեփան Ավանում, նա այժմ զբաղեցնում է առողջապահական պետական տեսչության Լոռու մարզային կենտրոնի պետի պաշտոնը, այս կառույցը ծառայություններ է մատուցում նաև Ստեփան Ավանում, բայց գլխավոր նպատակը 30 տարվա աշխատանքը ինչ որ չափով գնահատելն էր։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Ստեփան Ավան Նյուզ։ Հիմա մշակութային լուրեր մեկ տեսանյութում։
Ստեփանավանում այս շաբաթ ևս մշակութային իրադարձությունների պակաս չեղավ։ Մշակութի և ժամանցի կենտրոնը հյուրընկալեց Թբիլիսիի Նոդար Դումբաձեի անվան պատանի հանդիսատեսի պետական տիկնիկային թատրոնի ներկայացուցիչներին։ Տիկնիկային թատրոնների միջազգային փառատոնի շրջանակներում խաղաղություն և ուրախություն երեխաներին խորագրի ներքո ստեփանավանցիները վայելեցին արևային շողք ներկայացումը Թբիլիսիի պատանի հանդիսատեսի պետական տիկնիկային թատրոնի կատարմամբ։ Հյուրերը ընդունելությունից գոհ էին ներկայացման ավարտին Թբիլիսիի պատանի հանդիսատեսի պետական տիկնիկային թատրոնի ղեկավարը արժանանում է Ստեփանավանի քաղաքապետի շնորհակալագրին։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը շնորհակալական խոսքում նշել է, որ ուրախ է հյուրընկալելու կապակցությամբ և հույս է հայտնել, որ սա կդառնա բարեկամության և համագործակցության հիմք։ Շնորհակալագիր ու հուշանվեր նաև Ստեփանավանի մշակութի և ժամանցի կենտրոնի տնօրեն Գարիկ Սուքիասյանի կողմից հանդիսատեսի բուռն ծափահարությունների ներքո։ Նշենք, որ փառատոնն իրականացվում է առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո։ Իսկ ահա Ստեփանավանի արվեստի դպրոցի շրջանավարտները ստացան ավարտական վկայական նրա հանդիսավորարարողությամբ։ Արվեստի դպրոցն ավարտել է 34-20։ Իմ շատ սիրելի շրջանավարտներ, ես մաղթում եմ բարի և կանաչ ճանապարհ, բազում հաջողություններ։ Ես ձեզ ինչ մաղթեմ, երբեք ուրել գնաք, չմոռանաք, որ դուք առաջի ձեր ուսումնառությունը ստացել եք Ստեփանավանի արվեստի դպրոցում, և այն լուսավոր պայծառեակին, որ ձեր ողջ ուսումնառության ընթացքում պարուրել է ձեզ լավ, հաղթական, ուրախ, սիրո ելևէջներով, բարի երձեզ, սիրելի շրջանավարտը։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին, ովքեր այսօր ավարտելու են, ցանկանում եմ առողջություն, երկար տարիների կյանք, կանաչ ճանապարհ, թող միշտ արվեստն ու երաժշտությունը ուղեկից լինեն ձեզ։ Կերպարվեստ 9, դաշնամուր 3, 8, 1, սանդուր 1, ջութակ 4, դհոլ 3, դուդուկ 4, վոկալ 8, կանոն 1, նշված թվով սաներ այլևս երաժշտական կրթություն ունեն և տարբեր հարթակներում բարձր կպահեն ինչպես արվեստի դպրոցի, այնպես էլ Ստեփանավանի պատիվը վկայականները հանձնեց դպրոցի տնորեն Մարինե Սականյանը։ Սարգիս Գոքորյան, Ռոբերտ Գյուլզադյան, Ստեփանավան Նյուս։ Տեղեկացնենք նաև, որ Ստեփանավանի նախադպրոցական ուսումնական հաստատություններում ավարտվել են միջոցառումները, այս տարի Ստեփանավանի մանկապարտեզներն ավարտել են 133 երեխա։ Արդեն իսկ մեկնարկել է ընդունելությունը ավարտական միջոցառումները առանց մեկնաբանության։ Նանալով քնից, դուրս եկա ես մեր տնից, տես որն է մուսիս, նոր պայուսը թիթիս, մեջ տարբեր տարբեր մեծ փոքր նագոտել, ով իմ մացանքը ես ուր եմ գնում, որ սովորում եմ ես առաջին դասարանում, դպրոց հական աղջիկ եմ ես էլ չարաճեցիչ եմ, մեծ եմ ես մի տարով, մանկապարտեզ մնա
ես բարև ձեզ այսօր մեր հանդեսն եք, ինչ եք դուք ունաս պատի և ինչ կմաք, եք դուք մեզ։ Ես զգում եմ ուրախություն և այսօր ձեզ սիրելի երեխաներ կմաղթեմ անդվող պանքություն և գեղեցիկ ապագա։ Հսաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, երթողում ես բարդիս մեր, որպես և մեկ թողում մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այդ պրկյազ մեզի չարը, զիքոյի արկայություն, և զորություն, և պար Հավիտյանը սամեն, բաղպանիչ և ույ սավատացելոց, Քրիստոս աստված քրտիչ մեր, պանդյա, պաղպանյա և օրդնյա, զազդս հայոց, զգերեցիս Հայաստանյայից, զիմորացը հայոց բարակի, ներկար կացյալ, մանուկներս, ծնողներս, բոլոր ներկաններին, ընդհովանյա ծուրպ և պատվական խաչի վտքոյի խաղաղության, հրկյա և ազատիա, երևելի և աններևույթ թշնանգույն, արժանավորյա գողության, փառավորել ես քեզ ընդհոր և ընսրփող հոգույն, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված պահապան մեր մանուկներին, աստված օգնական մեր երեխաներին։ Ստեփան Ավանի քաղաքապետը Արի Մամուլի ծառայություն Facebook-ում և stepanavan.am սրանք այն միջոցներն են, որոնց շնորհիվ ևս կարելի է ծանոթանալ Ստեփան Ավանում տեղի ունեցող իրադարձությունների մանրամասներին։ Իսկ այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։